Մենք ստեղծյան կանգնացենք ամենակրիտիկական կետին, երեկվա երեկ գիշերվանից սկսված ռազմական գործողությունները շարունակվում են, և սա ռազմական մասնագետների դիտարկումով ռազմական գործողությունների առաջին փուլն է, առաջին նախապատրաստական փուլն է, որի արդյունքում հակառակորդը ցանկանում է իր հետագա ավելի ծանր, ավելի նպատակային գործողություններով իրականացնել Ճեղքում, և նրա վերջնական նպատակն է ռազմակալել Սյունիքը, Վայոց ձորը և Առնվազն, Գեղարքունիքի արևելյան շրջանները, և այդ ռազմակալման ընթացքում ռազմակալումը դադարեցնելու այսպես ասած դիմաց Հայաստանի Հանրապետության իշխանություններին ստիպի ստորագրել մի փաստաթուղթ, որով Արցախը կճանաչի Ադրբեջանի մաս։ Նիկոլ Փաշինյանը իր այսօրվա ելույթի մեջ մոտավորապես սա էլ ասաց, որ դա կարող է տեղի ունենալ։ Հիմա այդքանից հետո, այդքանը լսելուց հետո, այդքանը իմանալուց հետո ինչ ենք տեսնում մենք։ Մենք տեսնում ենք, որ իբրև թե Հայաստանի Հանրապետության իշխանությունները ձեռքները քշտած աշխատում են, աշխատում են դիվանագիտական ճակատում, իբրև թե դիմում են ՀԱՊԿ-ին, դիմում են ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, դիմում են Ռուսաստանին, դիմում են Իրանին, բայց միևնույն ժամանակ այս կառույցներից ու այս երկրների մայրաքաղաքներից, երբ որ նայում են Հայաստանին, չեն տեսնում մի պարզ բան։ Այդ պարզ բանը ամբողջ պետությամբ, ամբողջ ժողովրդով մոբիլիզացված լինելն է ընդդեմ արհավիրքի, ընդդեմ թշնամու ագրեսիայի։ Այսինքն մեր կողմից չի ցուցաբերվում կռվելու պատրաստակամություն հարկ ու պատիվ մեր զինվորներին, հարկ նրանց հիշատակներին, ովքեր որ մասնավորապես այս գիշերվա և այսօրվա մարտերում ընկան։ Բայց սա հենց այն ողբերգականն է, որը տեղի է ունենում չպատրաստվածության արդյունքում։ Յուրաքանչյուր նորմալ մարդ պետք է ակնկալեր, որ նոյեմբերի 9-ից հետո մեր երկրի ընթացքի տրամաբանությունը պետք է ուրիշ ճանապարհով գնար։ Մինչդեռ մենք ապրում ենք ամենասովորական կյանքով։ Մեր տնտեսությունը, մեր հասարակական կյանքը, մեր պետաիրավական համակարգը ապրում են այնպիսի վիճակում, կարծես երբեք պատերազմ չի եղել և մեզ պատերազմ չի սպառնում։ Մինչդեռ երկրի տնտեսությունը պետք է դրվեր ռազմական ռելսերի վրա, երկրի հասարակական կյանքը պետք է դրվեր ռազմական ռելսերի վրա, և դրան զուգահեռ տարբեր խաղաղության դարաշրջանի օրակարգը, դրա զուգահեռ տարբեր բանակցությունների ամբողջ տրամաբանությունը։ Այդ ամեն ինչը չի արվել, մենք ապրել ենք ամենասովորական ձևով, մեր պետական պաշտոնյաները մասնակցել են ամենաանպետք կոնֆերանսների, Բալի կղզիներից սկսած, Ստամբուլով վերջացրած, ամենատարբեր փառատոնները կազմակերպելով, ամենատարբեր անեական ոլորտների վրա ծախսեր կատարելով, չապահովելով հասարակության միասնությունը, չապահովելով Սփյուռքի լոբիստական գործունեությունը և այլն, և մենք այսօրվա կետին փաստորեն այդքանը ունենալով, այդքան հիշողությունը մեր մեջ կրելով, և այսօրվա արհավիրքին ընդառաջ կանգնած, մենք տեսնում ենք, որ փաստորեն ոչինչ չի փոխվել, և մեր պետության գործունեության մեջ էլ ոչինչ չի փոխվել։ Հետևաբար հաջորդ ակցիան ռազմական, հաջորդ հարձակումը, որ կլինի, այսինքն կարող է դա հենց հիմա էլ շարունակվի, հենց հիմա էլ էսկալացիա տեղի ունենա, փաստորեն նրա ասացի հիման վրա կարելի է ենթադրել մի բան, որ մենք միայն զիջելու ենք, ասելու ենք վերցրեք այն, ինչ որ ուզում ենք, ու քանի որ մենք էլ պատրաստակամություն չենք ցուցաբերում, կամք չենք ցուցաբերում, այդ կամքը մենակ խոսքով չի, այդ կամքը գործով է, կամք չենք ցուցաբերում արժանի հակահարված տալու թշնամուն, ոչ մի կառույց, ոչ Իրանը, ոչ Ռուսաստանը, ոչ Ֆրանսիան, ոչ ՀԱՊԿ-ը, ոչ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը, ոչ ոք մեզ նյութական ձևով աջակցություն չի ցուցաբերելու։ Աջակցությունները լինելու են վերբալ, աջակցությունները լինելու են ձևական, որովհետև աջակցում են նրան, որը որ ցույց է տալիս կամ և պայքարելու վճռականություն։ Եթե մենք դա ցույց չենք տալիս, հետևաբար մենք զիջում ենք։ Հետևաբար այստեղ կարևորագույն խնդիրը այսօր այս պահին ոչ թե սահմանում է, ինչպես մեզ շատ չակերտավոր խելոքներ խորհուրդ են տալիս մեր էներգիան իբրև թե իրացնել սահմանում, այլ խնդիրը մենեջմենթի խնդիր է, խնդիրը մտածողության խնդիր է, խնդիրը արժե համակարգի խնդիր է,
Եվ այդ խնդիրները կենտրոնացված են առանձնապես մեկ մարդու մեջ եւ նրան շրջապատող նեղ շրջապատի մեջ։ Հետևաբար խնդիրը այդ մարդուն հեռացնելն է, մենեջմենթը փոխելն է, մտածողությունը փոխելն է, արժեքային համակարգը փոխելն է։ Դրա համար եմ ես գտնվում այսօր այստեղ եւ եկել եմ լինելու նաեւ այսպես մտածող մարդկանց կողքին։ Եվ կոչ եմ անում, որ բոլորն էլ գան եւ մտածենք, հասկանանք, ինչ քայլերով կարելի է ստացված իրավիճակից ելքեր գտնել, ում կարող ենք իրար շուրջ համախմբել որպես պոտենցիալ ունեցող մարդիկ, ովքեր կարող են ասել, որ A, B, G, D, E, Z քայլերից հետո իրավիճակը կարող ենք դուրս բերել։ Եվ ինչը դրա համար անհրաժեշտ։ Էս է։ Ես սրա համար եմ ես գտնվում։ Ինչու՞ է այս իրավիճակը, պետք է ինչ-որ մեկի գործընթացը։ Այո, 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 պետք է իմպիչմենտի գործընթացը անհապաղ, պետք է 3 սկսվեր, 3 չառաջ 4 սկսվեր։ Օգոստոսի 3-ից պետք է սկսվեր։ 2-ից պետք է սկսվեր իմպիչմենտի գործընթացը, որովհետև սրանից այն կողմ էլ ինչ իրավիճակում մենք սկսենք իմպիչմենտը։ Երբ որ Սյունիքի ամբողջությամբ ռազմակալվի այն ժամանակ սկսենք, այն ժամանակ էլ պատասխաններ, այն ժամանակ էլ արդարացումներ կգտնվեն այդ ամեն ինչի համար, հաստատ կգտնվեն ու շատ սիրուն փաթեթավորմամբ կտրվի։ Պետք է ինպիշմենտը սկսել, այո, պետք է ինպիշմենտը սկսել, եւ պետք է հենց պրոցեսի մեջ քայլերով առաջ գնալ, ոչ թե մտածել, որ ԿՊ-ի падգամավորները կքվյարկեն կամ չեն քվյարկի, ԿՊ-ի падգամավորներին որ մնա ոչ իմանը չեն անի, պետք է նրանց ստիպեն, բայց այստեղ հավաքելու իմաստը նա է, որ շատ մարդիկ հավաքվեն, որ ստիպեն, որ այդ մարդկանց հետ խոսեն, հարցեր տան կոնկրետ հարցեր տան, ասեն մենք քեզ որ ձայն ենք տվել, որ ընտրել ենք, դուք խոստացել եք երաշխավորել մեր տարածքի ամբողջականությունը, խոստացել եք, իսկ ինչու՞ չեք երաշխավորել։ Եվ այսպես շարունակ, պրոցեսը պետք է հենց այդպես անի։ Եվ այո, հենց ճիշտ ժամանակն է, ավելի քան ուշացած է ժամանակը իմպիչմենտի պրոցեսը սկսելու։ Հիմա այստեղ պետք է անհամբեք հավաքական պայմանագիրը բացում պատգամավորներին, հավաքում։ Մենք ինքնաբուխ հավաք է եւ նաեւ եկել ենք այսօր այդ ակումբալիկով, որ գուցե այո կարող են անցնել եւ կարող է այդպես հանդիպում ստացվի։ Համենայն դեպս գլխավոր իմաստը նա է, որ մարդիկ գան, այստեղ մարդիկ գան, շատանան, ավելանան եւ հասկանանք ինչ ենք անում, հետո մեր հաջորդ քայլերը ինչն է լինելու։ Այսինքն պետք է էլի որ մարդիկ գան այստեղ լինեն, որ հասկանան, որ իրավ պահանջատեր մարդիկ կան։ Այս ամեն ինչի պահանջատեր մարդիկ կան։ Ոչ թե տներում նստենք ու ապավինենք մեր իշխանությունների, հա, կապիտուլյացիոն վարչակարգի չակերտավոր ռացիոնալիզմը։ Հենց դրա համար եմ այստեղ, որովհետև չգիտեմ ինչ անել, կամ գիտեմ ինչ անել, դրա համար եմ այստեղ։